բոլորին մնալ նստած տեղերում, ամրացված, ամրագոտիներով։ Ելքին մեզ վեր կհրավիրենք շնորհակալություն։ Մեր օդանավակայանի կատարած Երևան քաղաքի Զվարթնոց օդանավակայանում հիշեցնում ենք օդի ջերմաստիճանը 0-ից բարձրը 33 աստիճան։ Խնդրում ենք ձեզ մնալ նստած և ամրացված ամրագոտիներով մինչ օդանավի լրիվ կանգառը և լուսատախտակի հանգչելը։ Օդանավից դուրս գալիս չմոռանաք վերցնել ձեր ձեռքի իրերը։ Մեր թռիչքում մտածավիրավարտին անձնակազմը հրաժեշտ է տալիս ձեզ ցանկանում ամենայն բանին։ Ուրախ կլինեք կրկին հանդիպելու Air Armenia ավիաընկերության երթուղիներում։ Տիկնիկը բառնայ մեր ավիաընկերությունը առաջարկում է ձեռք բերել ավիաթոքսեր և հաշվարկել առցանց Air.am պաշտոնական կայքում։ Շնորհակալություն ստեցություն։ Նախագահական աշխատանքը այսօր պատրաստվում է Արապարտու Զվարթնոց գորոդա Իրիվան, նպոմինայում տեմպերատուրը ոստուխով գորոդը ուշնալ 33 գրադուս, բոսնի պատրաստավածի սիտը, листёгнутыми ремнями там полная остановка самолета и погашение табло. При выходе будьте внимательны, не забывайте внесённую ручную кладь в самолете. Наш полет подошел к концу, экипаж прощается с нами и желает вам всего доброго. Будем рады новой встрече с вами на рейсах авиакомпании Air Armenia. Dobry Armenia again. Ladies and gentlemen, our airline offers to purchase tickets and check-in online at the official website air.am. Thank you, goodbye.